Սա հանրային ակցիա է, որը լինելու է շարունակական։ Սա այսօր շնորհակալ ենք բոլոր լրատվամիջոցներին, ովքեր ներկա են գտնվում, որովհետև այս հարցը արդեն առկայծվում է բավականին երկար, հանրային արդեն մեծ արձագանք է ստացել եւ իհարկե սկսվել է անհետ կորած ծնողների պահանջից, որոնք հույս ունեին, որ հանձնաժողովը 4 տարի իրենց խոստանալուց հետո կպարզաբանի, լույս կսփռի նրանց անհետ կորած զավակների եւ հարազատների որոնման աշխատանքներում եւ ապագային։ Դրան միացել են զոհված ազատամարտիկների ծնողները, որոնք մեծ ու մեծ հարցեր ունեն, թե ինչ պայմաններում են զոհվել երեխաները, ինչ ով է հրամանը տվել, ով է հրամանատար է եղել եւ բազում անհասկանալի։ Միանում են բոլոր նրանք, ովքեր եղել են պատերազմի մարտի դաշտում, մասնակցել են պատերազմին եւ այսօր մեծ ու մեծ հարցեր ունեն։ Արդյոք մենք չէինք կարող կանխել պարտությունը եւ ինչու է հետևանքները պատերազմի 6 տարի շարունակաբար լինում աղետաբար։ Ես մի քիչ սենց կանգնեմ։ Մի փոքր առաջ, մի փոքր առաջ։ Ես մի կարիք այս պահին չկա։ Մի քիչ այս կողմ կգաք։ Բարի, բարի, էլի կրկնեմ, ես ուզում եմ սա մենք, այո, շնորհակալ եմ, մամուլը այսօր շատ է, բայց որպես ակցիա դիտենք եւ իհարկե Արցախի ներկայացուցիչներն են այսօր շահագրգիռ, որ հանձնաժողովի բոլոր հայտնաբերումները, բացահայտումները հրապարակվեն։ Այո, ժողովուրդը գնում է հիմա ընտրությունների, սա ճակատագրական ընտրություններ կարող են լինել եւ գնալ ընտրությունների ստի միջավայրում անթույլատրելի է։ Ուստի սա կոչ է բոլոր քաղաքական ուժերին, հանրության բոլոր շերտերին, միացեք այս պահանջին, որպեսզի ձեր ընտրությունը լինի արդար եւ Հայաստանը ունենա քիչ թե շատ վերականգնվելու այս պահին գոնե հեռանկար։ Այսքանով ակցիայի նպատակն է այսօր, մենք դիմել ենք արդեն գրավոր ազգային ժողովի նախագահին, նա մերժել է հրապարակել, գաղտնիացման փուլ է մտել հանձնաժողովի զեկույցը, ուստի մենք այսօր դիմելու ենք ֆրակցիաների ղեկավարներին, որպեսզի նրանք բարձրացնեն ազգային ժողովում այդ հարցը։ Այսօր կարևորում ենք մենք, որ ազգային ժողովը քառօրյա նիստի ընթացքում դնի քննարկման եւ հանրայնացնի այն պահանջները, որը մենք այսօր դնում ենք։ Հանրայնացնի զեկույցի, հանձնաժողովի զեկույցը։ Օրինակ, այսպես ինչ կտա այդ զեկույցի հանրայնացումը։ Ուրեմն ըստ Անդրանիկ Քոչարյանի, որը եղել է հանձնաժողովի ղեկավար, ըստ անդամների խոստովանությունների հազար ու հազար քրեական գործեր կարող են հարուցվել։ Արդեն հետաքննությունները բերել են բազում մեղավորների անուններ, բազում խնդրահարույց հարցեր։ Ասեմ ձեզ, որ կառավարությունը հարց էր բարձրացրել, որ պետք է հետաքննվի ոչ միայն պատերազմը, այլ նաև դիվանագիտական աշխատանքը, նախապատերազմական իրավիճակը, ինչպես եղավ, որ մեր բանակցությունները բերեցին, հասցրեցին պատերազմի, ինչ է եղել պատերազմի ժամանակ, ինչ է եղել պատերազմից հետո, ինչ է եղել Արցախում, ինչ է եղել թիկունքում, տնտեսական բոլոր խնդիրները, այս բոլոր հարցերը կառավարությունը համաձայնել է, դրել է ազգային ժողովի դիմաց, ավելին պահանջել է զեկույցը անպայման հրապարակել, հանրայնացնել։ Աննա Հակոբյանը ասում էր 11,000 դասալիք էր ունեցել, դրանով նաև չէ։ Ուզում ենք այդ 11,000-ի անունները իմանալ։ Կարծում եմ այս զեկույցում պիտի 11,000-ի անունները լինեն։